Դժվար է պատկերացնել, բայց Հայաստանի ամենահին բնակիչներից մեկը 750,000 տարեկան է եւ ապրում է Երևանում։ Նրան հայտնաբերել են 1928 թվականին ավազանքում կատարվող աշխատանքների ժամանակ։ Ավելի ստույգ նա 10-ից 12 տարեկան փղի կմախք է 6.5 մետր երկարությամբ 3.5 մետր բարձրությամբ։ Այդ վայրը նախնադարյան փղերի մի իսկական գերեզմանոց էր հիշեցնում։ Պեղված նյութը տեղափոխվել է Երևան եւ մասնագետների օգնությամբ փղի կմախքը ամբողջական վերականգնվել է եւ իր տեղն է գտել Հայաստանի երկրաբանական թանգարանում։ Ի տարբերություն Սիբիրի եւ Կանադայի հյուսիսային շրջանների, որտեղ առատ են նախնադարյան փղերի եւ մամոնտների մնացորդները, Հայաստանում սա լուրջ բացահայտում էր։ Ի վերջո, երկրաբանության թանգարանում ցուցադրվող այդ բրածուն փիղր թե մամոնտ։ Փղերի էվոլյուցիայի մասին կան տարբեր կարծիքներ։ Գիտնականների մի խումբ փաստում է, որ փղերը եղել են մամոնտների նախահայրերը։ Մի մասն էլ պնդում է, որ նրանք եղել են տարբեր տեսակներ եւ գոյատևել են միաժամանակ։ Ահա Շիրակի դաշտավայրում հայտնաբերված բրածոները ապացուցում են, որ Հայաստանում ապրել են երկու տեսակ փղեր։ Դրանք տափաստանային փղերն են եւ սառցադաշտային։ Ընդհանրապես գոյություն են ունեցել 22 տեսակի փղեր եւ նրանցից այժմ պահպանվել են ընդամենը երկուսը՝ աֆրիկյան փղերը եւ հնդկական։ 1856 թվականին Արևմտյան Հայաստանի Խնոսի հովտում բրիտանական երկրաբանական հետախուզական արշավախումն էլ մի փիղ է հայտնաբերում։ Այդ տեղի համար հազվագյուտ համարվող փղի մնացորդներ։ Ներկայումս այդ փիղը ցուցադրվում է բրիտանական թանգարանում 32250 համարի ներքո։ Կմախքի վերականգնումից հետո փղին կոչեցին Elephants Armenicus, այսինքն հայկական փիղ։ 20-րդ դարում Գերմանիայում հայտնաբերված նմանատիպ փղի մնացորդների հայտնաբերման պատճառով անվանումը փոխվեց։ Այժմ գիտական հոդվածներում այն ներկայացվում է որպես սառցադաշտային փիղ։ Շիրակի դաշտավայրում բրածո փղերի հետքերն առաջին անգամ հայտնաբերվել են 19-րդ դարի վերջին Ալեքսանդրապոլի մերձակայքում Թիֆլիս Կարս երկաթուղու շինարարության ժամանակ։ Այստեղ հայտնաբերված մամոնտների եւ փղերի ոսկորները այդ ժամանակ ցուցադրվել են Սանկտ Պետերբուրգի եւ Թիֆլիսի Կովկասյան թանգարաններում։ Իսկ ինչպես են նրանք հայտնվել հայկական լեռնաշխարհում։ Վաղ պլեստոցենում 2.6 միլիոն տարի առաջ սառցապատումների հետևանքով նրանք լքեցին իրենց բնակավայրերը եւ տեղափոխվեցին ավելի բարենպաստ պայմաններով տարածքներ, դա էր հայկական լեռնաշխարհը, Շիրակի դաշտավայրը։ 17-ից 18-րդ դարերում Եվրոպայի տարբեր հատվածներում այնքան շատ էին հայտնաբերվում փղերի եւ մամոնտների կմախքներ, որ առասպելներ էին տարածվել, թե իբր ժամանակին դրանք իրենց հետ բերել են Ալեքսանդր Մակեդոնացու զինվորները։ Եթե ժամանակակից լաբորատոր փորձաքննությունները չլինեին, մենք գուցե այդպես էլ մնայինք այն մտքին, թե Եվրոպայում փղերը հայտնվել են Մակեդոնացու շնորհիվ։